Շատերը հարցնում են, թե ինչ տարբերություն երրորդ հանրապետության եւ չորրորդ հանրապետության միջև։ Իսկ տարբերությունը հետեւյալն է. երրորդ հանրապետությունը հիմնվել է կոնֆլիկտի տրամաբանության վրա, չորրորդ հանրապետությունը հիմնվում է խաղաղության տրամաբանության վրա։ Երրորդ հանրապետությունում Սահմանադրության ժողովրդի ազատ կամարտահայտմամբ եւ քվեարկությամբ ընդունված լինելը խիստ կասկածելի է, չորրորդ հանրապետությունում նման կասկած ընդհանրապես պետք է չլինի։ Երրորդ հանրապետությունում իշխանության պատկանելը ժողովրդին հարաբերական է եւ ֆորմալ, չորրորդ հանրապետությունում պետք է լինի հստակ եւ անառարկելի։ Եւ ի վերջո, երրորդ հանրապետությունը հայրենիքի մասին երազելու, հայրենիք փնտրելու, երազանքի հայրենիք փնտրելու մասին է, չորրորդ հանրապետությունը այն մասին է, որ Հայաստանի Հանրապետությունը մեր երազանքների հայրենիքն է եւ հայրենիք փնտրելու կարիք չկա։